Հաղորդման հովանավորն է Fly One Armenia ավիաընկերությունը։ Ողջույն։ Շարունակեմ խոսել խարիզմայից։ Նախորդ թվարկմանը ձեզ ներկայացրեցի խարիզմատիկ հատկությունները և հավատում եմ, որ ձեր մեջ հաստատ գտաք այդ հատկություններից մի քանիսը։ Անցնենք առաջ։ Ինչպես հասկացանք, խարիզմայի բնորոշումը բավականաչափ լայն է, և ով է խարիզմատիկ անձնավորություն հարցի պատասխանը կախված է սուբյեկտիվ ընկալումից։ Համոզված եմ, որ երջանիկ ճակատագիրը ի ծնե չի տրվում, իսկ հաջողակ մարդը այն մարդն է, ով պարզապես կարողանում է ճիշտ ձևով մատուցել իրեն տրված շնորներն ու առանձնահատկությունները։ Նրա ենթագիտակցության մեջ ծրագրավորվում է հաջողության հասնելը։ Հաջողությունը տրամադրվածություն է։ Հաջողության հասնելու համակարգի հիմքում ստեղծարար մտածողության լավատեսությունն է, որը մշակել է հոգեվերլուծաբան Վիկտոր Ֆրանկլը։ Երկրորդ համաշխարհային պատերազմի ընթացքում կրած տանջանքների արդյունքում նա հանգել էր հետևյալին. «Մարդուց կարելի է խլել ամեն ինչ, անգամ ֆիզիկական ազատությունը, սակայն երբեք հնարավոր չէ զրկել նրան հոգևոր ազատությունից, իր դիրքորոշումն ունենալու ազատությունից, զրկել իրապես կարևոր ու արժեքավոր համարվող ներքին տրամադրվածությունից»։ Հաջողությունը հանուն հաջողության չի կարող մարդուն բավարարվածություն հաղորդել։ Այսօր մտածիր այս հարցերի շուրջ. Ինչ իմաստ ունի քո հաջողությունը քո ու շրջապատիդ համար։ Ինչ իմաստ ես տեսնում քո աշխատանքում։ Ինչ իմաստ կա, երբ օգնում ես մյուսներին գտնել իրենց համապատասխան աշխատանք։ Մարդկանց օգտակար լինել։ Սա պետք է լինի յուրաքանչյուրի կյանքի նպատակը։ Մարդը որպես ամենաարժեքավոր պետք է լինի ուշադրության կենտրոնում։ Այս սկզբունքի հիման վրա է հաջողության հասնելու ողջ փիլիսոփայությունը։ Մտածեք այս մասին մինչև մեր հաջորդ հանդիպումը։ Առայժմ։